Բարև ձեզ։ Սա մենախոսության հերթական թողարկումն է։ Վերջերս արմատական ընդդիմադիր դաշտից մի միտք հնչեց, որ առաջին հայացքից բավականին հետաքրքիր էր և կարծես թե մեր անցյալը վերաիմաստավորելու և դասեր քաղելու փորձ էր։ Իմաստն այն էր, որ անընդունելի է, երբ 90-ականների սկզբի մեր հաղթանակների շրջանը անվանում են մթի ու ցրտի տարիներ։ Եվ սա արժեքների խնդիր է, որը բնորոշ է քաղաքական քաղաքացիության զոհ դարձած հասարակությանը։ Երբ ճշտեցի, թե ով է արտահայտել այդ պիտքը, պարզվեց ՀՀԿ-ական Էդուարդ Շարմազանովը, բայց մի քիչ այլ ձևակերպմամբ։ Հաղթանակի շրջան նա համարում է ոչ միայն 1988-ից 1994 թվականները, երբ այդ հաղթանակը կերտվում էր և ՀՀԿ-ն իշխող ուժ չէր, այլ նաև այն 20 տարիները, երբ այդ կուսակցությունը կառավարում էր երկիրը։ Այսինքն նաև ՀՀԿ-ին վերագրելով հաղթանակը, Շարմազանովը կոչ է անում անցած տասնամյակները ոչ միայն չընկալել որպես մթի ու ցրտի, այլ նաև չանվանել թալանի շրջան։ Եվ այստեղ կարծես թե ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Խառնելով թացը չորի հետ, այս գործիչը փորձում է ազգովի տարած հաղթանակի քողի տակ պոկել իր քաղաքական ուժին ամուր կպած թալանի խարանը։ Մինչդեռ պետք է չափազանց վառ երևակայություն ունենալ, որ հանրապետականներին վերագրել ինչ-ինչ հաղթանակներ, անտեսելով, թե ինչպես էր Հայաստանն իրենց կառավարման տարիներին ակնհայտորեն հետ մնում հակառակորդից սպառազինության և բանակը հզորացնելու հարցում, միաժամանակ ինչպես էր երկրում աճում կոռուպցիան, զարգանում քրեա օլիգարխիկ համակարգը, ծնելով նորանոր մեծահարուստներ, թե ինչպես էին կերծվում ընտրություններն ու յուրացում իշխանությունը, որն ասես, որ թողես։ Ի վերջո, այս ուժն այնպես էլ չհասկացավ կամ չուզեց հասկանալ, որ ինչքան խիստ ու անխնա է քննադատում այսօրվա իշխանությանը, այնքան ավելի խոցելի է ինքը դառնում, քանի որ հենց ՀՀԿ-ն երկիրը հասցրեց հեղափոխության և ստիպած եղավ իշխանությունը հանձնել այո անփորձ և մեծամասամբ ապիկար երիտասարդներին։ Նույնը վերաբերում է դաշտակցությանը։ Այս կուսակցության գերագույն ժողովը մոտ 10 օր առաջ տարածեց մի հայտարարություն, որով համազգային զորաշարժի կոչ արեց և ազդարարեց, մեջբերում եմ, ստապվելու, ընդվզելու մեր պետությանն ու հայրենիքին համազգային միասնության ճակատով տեր կանգնելու վճռական պահն է, մեջբերման ավարտը։ Ըստ էության, այս հայտարարության մեջ ոչ մի նոր բան չկա։ Եթե մի կողմ դնենք վերամբարձ արտահայտությունները, որոնց ինչ խոսք շատ լավ է տիրապետում ՀՀԿ-ն, բովանդակային առումով այս փաստաթուղթը գործող իշխանության դեմ պայքարի նոր փուլ սկսելու մասին է, նոր փուլ հին թեմաների շուրջ։ Պետք է ընդունել, որ դաշտակցությանը հաջողվել է հորինել և տարածել միջար հեքիաթ, ըստ որի Հայաստանում դրսից իշխանության է բերվել և կառավարում է մեկը, որը վարում է ապազգային պետության համար կործանարար քաղաքականություն, ժողովրդի թիկունքում ինչ-ինչ դավադիր պայմանավորվածություններ է ձեռք բերում, դրանցից բխող փաստաթուղթ է պատրաստում ստորագրել, իսկ հասարակությանը պարտվողականություն ու անզորություն է պարտադրում։ Մի խոսքով, այն ամենը, ինչը բնորոշվում է որպես դավաճանություն։ Վաղուց ծանոթ, չարչրված թեմաներ են, որոնք վերջին տարիներին հիմք են ծառայել ՀՀԿ-ի բազմաթիվ բողոքի ակցիաների համար և որոնք մարել են, արձագանք չգտնելով լայն հասարակության շրջանում, որովհետև այդպիսի հեքիաթների մեղմ ասած դժվար է հավատալ։ Հիշում եմ, իմ հարգարժան գործընկեր Արամ Աբրահամյանը իր խմբագրականներից մեկում որպես խորհուրդ գրեց, թե այսօրվա ընդդիմությունը ինչ պետք է ասի հասարակությանը, և ոչ միայն ընդդիմությունը, այլ նաև իշխանությանը ձգտող ցանկացած առաջնորդ։ Ըստ Արամ Աբրահամյանի, մեջբերեմ, ընդդիմությունը պետք է ասի, ես չեմ կարող ձեզ խոստանալ, որ դուք իմ ղեկավարությամբ ավելի լավ եք ապրելու։ Հակառակը, ես վստահ եմ, որ նյութական առումով մենք էապես ավելի վատ ենք ապրելու, եթե ես գամ իշխանության։ Լինելու են զրկանքներ, զոհեր, ռազմական բախումներ, հնարավոր է պատերազմ։ Կրթությունը, գիտությունը, տնտեսությունը, ամբողջ հանրային կյանքը ես տանելու եմ ռազմականացման ուղղությամբ։ Եվ վստահ չեմ, որ մենք կհաղթենք, բայց եթե գտանք այդ ճանապարհով, որը ես եմ առաջարկում, հայկական պետությունը պահելու, մեր հայերից այստեղ ապրելու շանս կա։ Այն ճանապարհը, որով գնում է ներկայիս իշխանությունը, 100%-ով տանում է դեպի պետության կործանում։ Ընտրեք 100%-անոց կործանում, թե 50%-անոց շանս, մեջբերման ավարտը։ Իհարկե, այսօրվա մեր իրականության մեջ շատ դժվար է պատկերացնել, որ գտնվի գետ մեկ հայտնի քաղաքական գործիչ, որը այսպիսի անկեղծությամբ խոսի հանրության հետ, ակնկալելով վերջինիս աջակցությունը։
Թեպետ ընդդիմադիրներից շատերն են վերոհիշյալ մեջբերումից առանցին դրվագներ տարբեր ձևակերպումներով հրամցնում հասարակությանը։ Օրինակ, որ ներկայիս իշխանությունը 100%-ով տանում է պետությունը դեպի կործանում եւ որ իրենք գալու են որպես փրկիչներ, որ վերականգնելու են Հայաստան, Արցախ, Սփյուռք երամիաստությունը, որ կստեղծեն ուժեղ եւ մրցունակ պետություն, կվերականգնեն երկրի անվտանգային համակարգը եւ բանակի մարդունակությունը, կկանխեն թուրք-ադրբեջանական տանդեմի ծրագրերը։ Բայց շատ կարեւոր է ոչ միայն այն, թե ինչ է ասվում, այլ նաեւ այն, թե ով է ասում։ Նա, ով տասնամյակներ շարունակ իր ունեցվածքի ու իշխանության յուրացման մասին ավելի շատ է մտածել, քան պետության ու բանակի, արդյոք կարող է հավատ ներշնչել։ Կարծում եմ, մեր հասարակության մեծամասնության համար պատասխանն ակնհայտ է։ Այն, թե որքանով է արմատական դիմությունը պտահոգված երկրի ճակատագրով, երևաց նաև նրանով, թե ինչպես խորհրդարանի Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունները հրաժարվեցին մասնակցել 44 օրյա պատերազմի հանգամանքներ ուսումնասիրող ԱԺ քննիչ հանձնաժողովի հունիսի 20-ի նիստին, որին հրավիրվել էր վարչապետ Փաշինյանը։ Այդ ուժերն արդեն հայտարարել են, որ չեն մասնակցի նաև հունիսի 27-ի նշանակված նիստին։ Հարց է ծագում. Իսկ ինչ ավելի կարևոր բան կա, քան ողբերգական պատերազմի հանգամանքները քննելը։ Եվ այսպիսի ընդդիմությունն ուզում է, որ հանրությունը իր հետևից գնա։ Արդյոք դա պատրանք չէ։ Լավ մնացեք, կհանդիպենք, ցտեսություն։